Ողջույն սիրելի հայրենակիցներ, դուք լսում եք Խոսք երկնքից հաղորդաշարը։ 63-րդ Սամուսի առաջի համարը ասում է. «Ով Աստված, դու ես իմ Աստվածը, քեզ եմ փնտրում առավոտից, հոգիս ծարավի է քեզ, մարմինս քեզ է ցանկանում այս ցամաք ու ծարավի երկրում, որտեղ ջուր չկա»։ Սամուս երկուն, որ Դավիթն է, Դավիթի Սամուսն է, 63-րդ Սամուսը, հասկանում է այն կենսական անհրաժեշտությունը, որ ունի իր հոգին Աստծո հանդեպ. «Ով Աստված, դու ես իմ Աստվածը, և առավոտ կանուխ քեզ եմ փնտրում»։ Առավոտից քեզ եմ փնտրում, որովհետև իմ հոգին ծարավ է, իմ հոգին ծարավ է քեզ հետ հաղորդակցվելու, իմ հոգին ծարավ է քո հետ հանդիպելու, իմ հոգին ծարավ է քեզանից քո խոսքը ստանալու, իմ հոգին ծարավ է քո հոգու հետ հպվելու»։ Ամեն։